Երեք քաղաքապետ Հայկ Մարությանը հարցազրույցի ժամանակ հայտարարեց, որ այդ Գագիկ Ծառուկյանը չի դիրապետում իրավիճակին եւ ներկայացրեց փաստաթուղթ, ասաց, որ ավելի բարձր հարգանությամբ է հյուրանոցը կառուցվում եւ հերք է ցտեսության Ծառուկյանի բոլոր փաստարկները, որ նախորդին բերվել էին։ Նախ առաջին հերթին ես շատ ուրախ կլինեի, որ քաղաքապետ Հայկ Մարությանին դուք անձամբ հարցուղելու հնարավորություն ունենայիք եւ նա նման հրապարակային հանդիպում կազմակերպել լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ, այլ ոչ թե այդ գործառույթը այսպես թողներ իր մամուլի խոսնակի վրա եւ բոլոր հնարավոր եւ անհնարին դեպքերում Հայկ Մարությանի այս կամ այն հայտարարության հերքման պատասխանատվությունը ստանձնում է նրա մամուլի խոսնակը եւ բացառություն է արվում միայն առանձին լրատվամիջոցների դեպքում պարոն քաղաքապետ կողմից։ Սա այս մասով ինչ վերաբերվում է քաղաքապետի հարցազրույցում հնչեցրած մտքերին եւ դրանց, այսպես ասեմ, հա, իմաստազուրկ լինելուն, որևէ խնդիր, որևէ հարց բարձրաձայնելուց առաջ բնականաբար պարոն Ծառուկյանը ունի դրանց բոլոր հիմնավորումները եւ անհրաժեշտ փաստարկները։ Խոսքը վերաբերվում է նաեւ, նախ սկսենք նրանից, որ պարոն Ծառուկյանը ընդհանրապես որևէ կերպ իր հարցազրույցում չէր անդրադարձել որևէ շինարարության, որը իրականացվում է մուլտիգրուպ կոնսերտ Ցեռնի կողմից, եւ փոխանակ հասցեական կամ բովանդակային որևէ հարց քննարկել, այսպես քաղաքապետը նախապատվությունը տալիս է ինչ որ տարատեսակ թեմաների արծարծման եւ կարեւոր թեմայից այսպես հանրության ուշադրությունը շեղելու քաղաքականությունը ընդամենը որթեգրում։ Ինչ վերաբերվում է Աբովյան փողոցում տեղի ունեցող շինարարության հետ կապված, այսօր պարոն Ծառուկյանը արդեն իսկ ասաց, որ 2019 թվականի ապրիլի 18-ին քաղաքապետ Հայկ Մարության անձամբ իր ձեռքով ստորագրել է այդ շինության նախագծման թույլ տվությունը, այսինքն համապատասխան փաստաթուղթը, որին հետագայում հետևել է նաև, այսինքն ըստ փաստաթղթաշրջանառության այսպես կանոնակարգի, նաև լինում է շին թույլ տվությունը։ Ինչ վերաբերվում է հարցազրույցում հնչեցված մնացած այլ տես, ես տեխնիկական մանրամասներին չեմ տիրապետում, դուք տեսեք, այդ նախագծման թույլ տվությունը դա 99%-անոց շին թույլ տվության համար անհրաժեշտ փաստաթուղթն է, որը լինում է առաջինը շին նախագծման թույլ տվությունը եւ հետո նոր շինարարության թույլ տվությունը բնականաբար։ Ես ասում եմ, որ այդ տեխնիկական մանրամասներին դուք կարող եք ճանոթանալ մուլտիգրուպ կոնցերնի կողմից։ Ես Գագիկ Ծառուկյանի, ես ասում եմ, որովհետև քաղաքապետը ասել է, որ ինքը ընդհանրապես տեղյակ չի այդ փաստաթղթից, ընդհանրապես ճանոթ չէ։ Ես ասել է, փաստաթուղթը ցույց տալիս, ասում է, որ Տարոն Մարկարյանն է, ասում է, որ նախկին քաղաքապետի օրոք է ստորագրվել այդ եւ այլն։ Այո, ես էլ ասում եմ, որ դա ես նկատում եմ, նախկին իշխանությունների կողմից է ասում եւ ասում է, որ ինքը այս շինարարության հետ ընդհանրապես որևէ կապ առնչություն չունի։ Խոսքը Աբովյան փողոցի շինարարության մասին է։ Ինչ նախագծման դրությունը չի ենթադրում, որ պետք է արդեն հարգեր կառուցվի, չէ՞, դրա համար պետք է լինի շինարար։ Ես ասում, ես հիմա, եթե դուք ակնկալում եք, որ ես ներեց եք, եթե մենք հասկանալ, եթե Հայկ Մարությանը տվել է նախագծման դրությունը, ինչի արդյունքում է, որ այդ հարկերը բարձրացել են, եթե չկա շինարարություն։ Ես կրկնում եմ, բոլոր տեխնիկական մանրամասների համար դուք կարող եք դիմել մուլտիգրուպ կոնցերնին, ով պատասխանատու է շինարարության իրականացման համար, որը տևական ժամանակ է արդեն դատարանի որոշմամբ դադարեցված է։ Անդրադառնայք Հայկ Մարությանի այն հայտարարությանը, որ առաջին երկու հարկերը կառուցվել են առանց շինարարական թույլտվության, համապատասխանում է արդյոք նրա ասած իրականությանը, եւ եթե այո, ապա ով է դրա պատասխանատու։ Ես կրկնում եմ, որ պարոն Հայկ Մարությանի կողմից տրամադրված այս նախագծման թույլ տվությունը, որը ենթադրում է նաև շին թույլ տվություն, ի սկզբանե, ոչ, նույնը չեն, ես ասում եմ, ենթադրում է, նախնական փուլում տրվել է 11 հարկանի հյուրանոցային համալիր կառուցելու մասով։ Մնացած մասերով ես ձեզ պետք է խնդրեմ, որ կամ դիմեք մուլտիգրուպ կոնցերնին, կամ համապատասխան այսպես ճարտարապետներին, որոնք որ այդ աշխատանքներով զբաղված են, բնականաբար ես ի պաշտոն է, ես բացառում եմ, որ կարող է ապօրինի որևէ գործընթաց տեղի ունենալ։